Գյումրու զարկերակը մշտապես բաբախել է արվեստով։ Այստեղ, որտեղ ցավն ու վիշտը երկար են բնակվել, արմատավորվել են նաև լույսն ու վերածնունդը, եւ այդ լույսերից մեկն է Վարդուհի արվեստի դպրոցը, որը նշեց հիմնադրման 10-ամյակը։ Մեզ առանց որևէ չափազանցության հաջողվեց արվեստի լուսավոր կետ դառնալ Գյումրու և ոչ միայն Գյումրու կրթամշակութային քարտեզի վրա։ Դպրոցը կառուցվեց ու սկսեց շահագործվել 10 տարի առաջ ամերիկաբնակ Պոլսայի մեծանուն բժիշկ Հովհաննես Օունջյանի շնորհիվ։ Անձնական միջոցներով հիմք դրվեց մի հաստատության, որը պիտի փոխեր հայդուրավոր գյումրեցի երեխաների ճակատագրերը։ Այսօրվա միջոցառումը մի կողմից նվիրված է մեծ բարերարի 105-ամյակին, մյուս կողմից նրա հիմնած Վարդուհի արվեստի դպրոցի 10-ամյակին։ Դոկտոր Օունջյանը անմահ հուշարձան կազմեցրեց իրեն, միաժամանակ հնարավորություն տալով դասյարակել արվեստագետների նորահաս սերունդներ։ Այնքան ուրախ եմ, որ հարազատ միջավայրում եմ, եւ այնքան ուրախ եմ, որ Գյումրին որպես արվեստների մայրաքաղաք ոչ միայն փառավոր անցյալ ունի, այլև երեխեքի շնորհիվ ունի նաև փայլուն ապագա։ Փառք Աստծո, այդ դպրոցը իր նպատակին ծառայեց, շենքը իր նպատակին ծառայեց, եւ այդ հնարավորությունը, որ Օունջյանը տվեց մեր պատանիներին, մեր մասնագետների միջոցով այսպիսի մակարդակի հասցվեց։ Կերպարվեստի, երաժշտության, դասական պարիբաժինները բացել են հայդուրավոր դռներ դեպի ինքնաարտահայտման ու ազատության։ Միշտ միջազգային մրցույթներում մեր սաները գեղանկարչության բնագավառում առաջին մրցանակներ են բերում, երաժշտական բաժնում նույնը գրանպրիներ, այսինքն հագեցած է մեր առօրյան եւ ամենակարևորը, որ ուզում եմ նշել, մեր ուսուցիչների նվիրյալ աշխատանքն է։ Ես ուզում եմ, որ գիտեք, յուրաքանչյուր գյումրեցի նվիրված լինի իր քաղաքին։ Սիրելի երեխաներ, սիրեք, շատ սիրեք ձեր փոխարենին, Հայաստան աշխարհը, իմաստավորի Գյումրին։ Շնորհակալ եմ, ձեր Հովհաննես Օունջյան։ Դպրոցը 10 տարիների ընթացքում հասցրել է ապացուցել, որ մնայուն ձեռագիր ունի, ինչն էլ նրանց հասցրել է մեծ հաջողությունների։ Չնայած համայնքապատկան չլինելուն սերտ է եղել նաև համագործակցությունները։ Մեր երեխաները բոլոր մրցույթներից, թե քաղաքային, թե հանրապետական, թե միջազգային բերել են ամենաբարձր մրցանակները։ Համայնքապատկան չլինելու հանգամանքը երբեք չի խանգարել նույն ընդհանուր միջավայրում միմյանց դիտարկել եւ անել այնպիսի փոխգործակցային ծրագրեր, որոնք եղել են ի նպաստ սովորող աշակերտների, ի նպաստ մշակութային դաշտի եւ այդ դաշտի զարգացման։ Առանձնահատկություններից մեկն է նաև այն, որ հենց այս դպրոցի ջանքերով բալետը վերադարձավ հայրաքաղաք Գյումրի։ Բալետը սկզբնավորվել է Ալեքսանդրապոլում եւ հիմա հանձինս Վարդուհի արվեստի դպրոցի մենք կարողացանք այդ բալետը հետ բերել Գյումրի։ Վերջերս մեր բալետային խումբը շահեց մրցանակ եւ պիտի շուտով հանդես գա Դուբայում կայանալիք բալետի միջազգային ստուգատեսում։ Միշտ երազանքս եղել է, որ ունենամ այդպիսի մի խումբ, որ բեմ բարձրանա եւ կատարվի իմ երազանքը։ Եվ դրա համար շատ շնորհակալ եմ պարոն Լաչիկյան եղբայրներին։ Գյումրին գիտի ինչպես բռնել իրեն մեկնած ձեռքը, գիտի ինչպես վեր կենալ ու ստեղծել նորը։ Այս քաղաքը հոգով ու արվեստով հզոր քաղաք է, իսկ Վարդուհի արվեստի դպրոցը դրա կենդանի ապացույցն է։ Այսօր դուք ապացուցեցիք, որ ամենախստագույն հանդիսատես Գյումրեցու հանդիսատեսի առջև դուք պատվով կատարեցիք ձեր անելիքը։
Աստղիկ Խաչատրյան, Խանովանեսյան, այսօր։